Գեոպոլիտիկա սիտուացիա Արևմտյան ոչ մի երկիր, բացի դիտորդական առաքելությունից, անվտանգային ոչ մի խնդիր Հայաստանի համար չի լուծելու։ Սեյրան Օհանյանի կարծիքով անվտանգային խնդիրները պետք է լուծել Ռուսաստանի հետ։ Վաշինգտոնյան փաստաթղթի մասին Վլադիմիր Պուտինի հայտարարությունն էլ Ստոհանյանի ուղերձեր Հայաստանի իշխանությանը։ Պետք է հստակեցնել Հայաստանի տեսակետը հայ-ադրբեջանական հարաբերությունների եւ հատկապես Արցախի հարցի շուրջ։ Մեր համար ընդունելի է Ռուսաստանի Դաշնության առաջարկությունները, որոնք որ ասում են, որ պետք է երկխոսություն սկսել Ադրբեջանի հետ եւ Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան այդ ֆորմատը կարծում եմ, որ ամենանորմալ ֆորմատն է այսօր, որպեսզի բանակցային գործընթացը շարունակվի։ Եվ մեր համար անընդունելի է Վաշինգտոնյան այդ փաստաթուղթը, որ Տիգրան Աբրամյանի գնահատմամբ Հայաստանը գնում է ռուսական սցենարին հակառակ ուղությամբ։ Վլադիմիր Պուտինի ուղերձներն ուղված էին հայ ժողովրդին եւ փոխանցում էին իրական վտանգները։ Փաստացի ամրագրումն այն է, որ Հայաստանի իշխանությունները գնում են մի ճանապարով, որը եւ Հայաստանի եւ Արցախի շահերը տրորում է եւ որևէ ձևով չի բխում հայ ժողովրդի շահերից։ Ընդդիմադիրները խոստանում են պատրել այն փաստաթուղթը, որը կսահմանափակի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Ստեղծված իրավիճակից դուրս գալու միակ ճանապարհն էլ հանրային ընդվզումն է։ Պայքարը որևէ կերպ կանգ չի առել, չի կանգնելու Արցախի հանրահավաքից անմիջապես հետո մենք կարձագանք ենք և կներկայացնենք այն պայքարի ձևերն ու մեթոդները, որը մենք պատկերացնում ենք առաջիկայում։ Վազգեն Մանուկյանը կարծում է, որ Հայաստանում հակառուսական դրամադրություններն առնվազն վտանգավոր կարող են լինել։ Այդ տեղը կարող է զբաղեցնել Արևմուտքը, որը սակայն թուրքական շահերն է առաջմղում։ Արևմուտքին առանձնապես ստարած շրջանն այդ կամ կարող է չհետաքրքրի, ինչ կամ Ռուսաստանին։ Ստացվում է, որ դու ռուսներին քշում ես, դու մնում ես թուրքերի տիրապետության տակ։ Ակնհայտ է դա։ Արցախի նախկին նախագահն էլ նկատում է տարածաշրջանում ծագել են ուժեր, որոնք մտադիր են փոխել Կովկասի քաղաքական լանդշաֆտը, դուրս մղել Ռուսաստանին եւ կազմականդել հայկական պետությունը։ Հաջողության հասնելու հիմնական բաղադրիչը նրանց համար Լեռնային Ղարաբաղի կորցանումն է։ Необходимо совместными усилиями предпринимать Սա չի կարելի թույլ տալ, եւ քանի դեռ կա հնարավորություն, պետք է համատեղ ջանքերով համապատասխան քայլեր անել։ Պետք է բացառել սխալներն ու սխալ հաշվարկները, որոնք անդառնալի հետևանքներ կունենան։ Լազարյան ակումբի լիստին հերավար միացել էր նաեւ Կոնստանտին Զատուլինը, որի այցը Հայաստան օրերս պարզվեց, որ անցանկալի է։ Զատուլինի խոսքով Արևմուտքը հնարավորություններ է փնտրում Ռուսաստանին իր ավանդական տարածաշրջաններից հեռացնելու համար։ Պատմության ընթացքում եղել են իրավիճակները, որ Արևմուտքի քաղաքական գործիչները ոսկե սարեր են խոստացել հայ ժողովրդին։ Միևնույն ժամանակ դուք տեսնում եք, ինչպես են մեր խաղապահները, չնայած բոլոր դժվարություններին, պաշտպանում Լեռնային Ղարաբաղում ապրող մարդկանց կյանքն ու խաղաղությունը։ Սա պետք է գնահատեն բոլորը։ Զատուլինի խոսքով հակամարտություններից եւ նոր արյունահեղությունից խուսափելու համար պետք է հարգել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։